Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր Սրբազանը հանդիպել է քաղաքական գործիչների, մշակութային գործիչների հետ, այս պահին էլ սպասվում է հանդիպում զինվորականների հետ։ Դուք ինչ ակնկալիքներով ու սպասումներով եք եկել այս հանդիպում։ Միայն հաղթանակի, ուրիշ ակնկալիք չկա։ Այսինքն ճշմարտության հաղթանակի, Սրբազանը ինչպես է, ճշտի հաղթանակի, Սրբազան պայքարի վերջնական հաղթանակի, ուրիշ ճանապար չունենք, չկա, նորից զարթոնք ենք ապրում, 90-ականներին զարթոնք ապրեցինք, ջարդեցինք ազերիներին, մեր երկիրի հողերը ազատագրեցինք, մեծացրեցինք, սա նորից հետ տվին, հիմի նորից զարթոնքը հետ բերենք։ Ես հիշում եմ բավական 2020 թվականին նաև գեներալներն էին պահանջում հրաժարական, բայց կարծես թե միայն եկեղեցին մնաց, որ շարունակում պահանջել, ձեր ինչու եկեղեցին և հոգևորականություններն ավելի ուժեղ և հետևողական եղան։ Ուժի մասին դժվարանում եմ ասեմ, որտեւ եկեղեցին ոգով է ուժեղ, հայազգը ոգով է ուժեղ։ Մենք էլ պակս ուժեղ չենք, դրա համար է միացած իրար հետ բռունցք ենք դառել և հաղթելու ենք։